Բանարյան այսօրերին ազգային անվտանգության ծառայության միջոցով տարբեր ոլորտներում կոռուպցիոն բացահայտումներ են լինում։ Երևանի քաղաքապետան այն կառույցն է, որի անարդյունավետ ծախսերի մասին կարելի է շարունակ խոսվել, են բարձրաձայնվել, մտավախություններ չկան, որ միգուցե ազգան գա նաև քաղաքապետարան։ Նախ համամիտ չեմ ձեր այն կարծիքին, որ անարդյունավետ ծախսեր են իրականացվել տարիներ շարունակ։ Բազմից զառիթ ենք ունեցել, ասեմ։ Այդ ծախսերը ներառված են եղել համայնքային բյուջեում։ Բյուջեն անցել է թափանցիկ քննարկումների ընթացակարգ։ Բյուջեն անցել է ավականու նիստով, որից հետո բյուջեի մինչև կատարման վերջնաժամկետը եղել է վերակտիվ դրված Երևան կայքում բաց բոլոր ծախսերի ընթացքը։ Եվ վերջապես բյուջեի մասին հաշվետվությունը ևս անցնում է սահմանված ընթացակարգով բաց քննարկում, քաղաքապետին կից հանրային խորհրդի, հասարակական խորհրդով հաստատվում ի գիտություն ընդունվում ավականիով։ Այս ամենի վերաբերյալ պարբերաբար տրվել է հաղորդում։ Ձեր հարցին, թե չունեք մտահոգություն, ԱԾ-ը որպես ազգային անվտանգության ծառայության մարմին իրավունքն է իրականացնելու այդ ուսումնասիրությունները։ Ուսումնասիրությունների արդյունքներում ըստ արդյունքների էլ կերևա կան մտահոգիչ խնդիրներ, թե ոչ։ Այս պահի դրությամբ Երևանի քաղաքապետարանի ուղղությամբ մեզ հայտնված չեն նման ուսումնասիրություններ կատարելու մասին։ Առանց անհանգստության կսպասեք, այսինքն ԱԱԾ-ին։ Ես նորից եմ ասում, ԱԱԾ-ի իրավունքն է կատարելու ուսումնասիրություններ։ Նախապես հանգստանալ կամ անհանգստանալ հասկացությունները ինձ համար անտրամաբանական կարող են լինել։ Իսկ կա փաստ անհանգստանալու, ուրեմն կանհանգստանալ։ Կտան պատասխան։ Այս ազդակներ ստացել եք նման ծառայությունների խնդիրների վերաբերյալ։ Ոչ, նման ազդակներ չեն։ Ինչ պայմանավորվածություններ։ Ոչ, ոչ, ոչ։ Եվ դա ինձ թվաց բյուջեից եք հարցնում։ Էլի բյուջեից ենք հարցնում, կոռուպցիա տեսանկյունից։ Բյուջեի գումարի մասին։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ եթե ինքը հորդորի տանական հրաժարական տար, ապա դա դերունենա, ինչ եք կարծում այս այսպես ասած լավատեսությունը ինչի վրա։ Նախ ձեր հարցին ծուղված այնքան էլ ճիշտ չի, իմ պատասխանն էլ իմ կողմից կլինի ոչ կոռեկտ։ Այդ հարցը կարող եք ուղղել երկու անձանց ու մասին դուք նշեցիք՝ վարչապետի և քաղաքապետի։ Իմ պատասխանը կլինի ամենաոչ կոռեկտ վերաբերմամբ։ Նոր կառավարությունը որտեղ է քաղաքականություն։ Հարցին։ Նոր կառավարությունը որտեղ է քաղաքականություն, որ նրանք ովքեր չեն համապատասխանում Նոր Հայաստանի ճարտարապետներին, չպետք է լինեն ղեկավարություններում։ Դուք ձեզ և Տարոն Մարգարյանին այս ճարտարապետներին համապատասխան համարում եք։ Նոր Հայաստանի չափորոշիչները, որպես այդպիսին նկատի ունեք, որ բիզնեսով չզբաղվեն։ Ահ, դուք ասացեք, որ ասացի այդ դեպքերի մեջ եղած հովանավորչություն հարստացած չլինեն։ Հարցը ձերոնց չլինի։ Կարող եք իր չմանրացնել հարցեր, ամեն ինչ ինձ համար պարզ է եւ հասկանալի։ Դուք ձեզ այդ չափորոշիչներին համապատասխան համարում եք եւ նաեւ Տարոն Մարգարյանին, որովհետեւ իր ենթակայության տակ աշխատում եք տարիներ շարունակ, ծանոթ եք նաեւ նրա վերաբերյալ հրապարակ։ Այն պահանջները, որ ներկայացվում են այսօր, եւ կոռուպցիայի վերացման, եւ արդարության, եւ թափանցիկության, եւ օրենսդրության, օրինականության պահպանման, դրանք շատ նորմալ, ցանկացած պետության համար ընդունելի օրինաչափ պահանջներ են։ Եվ ես ինքս ինձ միշտ պատկերացրել ու պատկերացնում եմ, եւ իմ ղեկավարի Տարոն Մարգարյանի մոտեցումները շատ հստակորեն գիտեմ, որ այո, եղել ենք, կանք եւ մնալու ենք եւ օրինականության, եւ կոռուպցիան բացառելու, եւ ձեր ասած թայֆաբազություն և օրինազանցությունը բացառելու ուղու վրա։ Դա եղել է մեր աշխատանքի սկզբունքը։ Եվ ես ինձ կհամարեմ, եթե հարց ինձ անձնապես է ստացվում, ամենաերջանիկ հայը և մարդը այս ամենը մեկ օր ամբողջական իրողության մեջ տեսնելու համար։ Իսկ մեր աշխատանքը ամեն օր ծառայեցվում է այդ ուղությամբ։ Ամեն օր։ Այլ նպատակ մենք չենք ունենա։ Ինչպես Հայաստանի կազմի։ Ընդհանրապես ոչ այժմ աշխատած թե քաղաքապետ Մարգարյանի, թե անձնապես եթե ինձ եք ուղում մեր այդ հարցը, պատասխանս մեկն է, այո, ծառայել ենք Հայաստանի Հանրապետությանը, մեր ուժերի ներածին չափով,
եւ ծառայելու ենք Հայաստանի Հանրապետությանը։ Պարոն Ավետարյան, ինչպիսի նոր պահանջներ ու մարտահրավերներ կներկայացի երկիրը, մեր իրականությունը, մենք պատրաստ ենք ծառայելու միայն Հայաստանի Հանրապետությանը, այնպիսին, ինչպիսին երազում է մեր ժողովուրդը։ Պարոն Արայան, իսկ դուք տեղյակ եք Տարոն Մարգարյանի բարեկամների, ազգականների, փեսաների գործունեությունից Ավան համայնքում։ Ոչ, հարցը կոռեկտ չէ։ Ես որպես այնտեղի բնակիչ եմ ձեզ ասում, որպես հստակ տեղեկացված մարդ, թե ինչ է այնտեղ կատարվում։ Այդ դեպքում ես չեմ այն տեղեկացված անձը և բարոյապես ճիշտ չեմ համարի, ես որևէ անձնական բարեկամի վերաբերյալ չունենալով ինֆորմացիա որևէ կարծիքակ։ Այդ փաստաթղթերը տարածքների հետ կապված գալիս է քաղաքապետարան։ Ես միայն մեկ բան կարող եմ ասել, որպես իմ անմիջական ղեկավար, գործընկեր, Տարոն Մարգարյանը իր գործին, քաղաքին, Հայաստանի պետության նվիրված մարդ է։ Պարոն Արայան, հանրապետականության ընտրակերպչերով է ասել, եւ այսօր ժողովուրդը պայքարում է, որ բոլոր նրանք, ովքեր ընտրակերպչերով ընտրություններից անցել են 1 տարի։ Բայց ընտրակերպչերով են ընտրվել։ Ուրեմն ընտրության արդյունքները գնացված են, ընտրության արդյունքները ընդունված են, հայտարարված են կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, ձեր հարցադրումը թույլ տվեք, ներողամի տվեք, ժամանակավրեպես։ Փաստերով։ Ես չունեմ այդ փաստերը։ Ես այդ փաստերը չունեմ։ Մենք կարող ենք ձեզ ցույց տալ։ Խնդրեմ ձեր իրավունքն է, ձեր փաստեր ունեցած փաստերով դուք զբաղվեք։ Երևանի քաղաքապետարանի մեկ աշխատակից ձերբակալվել է խուլիգանություն անելու հետ կապված, ինչպես նաև մեկ աշխատակից էլ Ավանի քաղաքապետարանի, սա ինչպես կմեկնաբանվի։ Հարցը իմ մեկնաբանության կարիքը չունի հարցը։ Հարցը իրավապահ մարմինների դիտումն է։ Ես հավատում եմ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմիններին, իրավապահ մարմինները կտան վերջնական գնահատականը։ Նրանք քննություն արել են այդ թավշակ կներեք։ Նախաքննությունը կիրականացնի և կգնահատի հանցանքի որակավորումը։ Ես չեմ կարող ինձ թույլ տալ իրավապահ մարմնի փոխարեն անել եզրակացություն։ Դուք տեղյակ եղել եք, որ քաղաքապետարանի աշխատակիցներ քաղաքապետարանի այդ օրերին գնացել են։ Կրայեցի ձեր հարցը, ոչ։ Հրահանգվել են, ոչ։ Հրահանգվել են ասում։ Ձեր չի մտակել, որ նրանք աշխատանքի ժամին աշխատավարձ։ Ես տեղյակ չեմ նման։ Հերթով պատասխանեմ։ Հերթով մի մտածեք, որ մտավախություն ունեցեք, կես բերանք պատասխանեմ, կիսատ կթողնեմ ձեր պատասխանը։ Ոչ, հերթով, խնդրում եմ միմյանց հարգալից վերաբերվենք։ Տեղյակ չէ։ Մեկ, երկրորդ, հարցը իրավապահ մարմինների դիտույթով։ Եվ իրավապահ մարմինները կտան հարցի գնահատականը և լուծումը և հանցակազմի առկայությունը, եթե կա որակավորումը։ Ամեն ինչ թողեք իրավապաններին։ Ես բարոյական իրավունք չունեմ կասկածելու մեր իրավապահ մարմինների անաչառություն։ Մենք էլ չենք կասկածում։ Ինչ մնում է վերաբերմունքին, ինձ համար մեկն միշտ եղել է դատապարտելի, հիմա էլ է դատապարտելի և անընդունելի, և պատժի ենթակա, եթե այդպիսի առած եղել է։ Այսինքն ղեկավարությունը չի հրահանգել քաղաքապետարին, ոչ ոքի գնացեք ցույց տվեք։ Ոչ, եւ ոչ։ Դա որ աշխատանքային ժամին է եղել, այդ մասով ինչ կարող եք ասել։ Կրկնում եմ, իրավապահ մարմինները թող պարզեն, որ ժամին է եղել, հանցակազմի առկայությունը, հանցանքի որակավորումը եւ որոշումը։ Որոշ շրջանակներ Տարոն Մարգարյանի հրաժարականի պահանջը ներկայացնում, դուք այդ պարագայում ինչպես եք տեսնում այս նոր քաղաքապետին։ Գիտեք, մարդիկ միշտ էլ ունեցել են իրենց կարծիքը հայտնելու իրավունքը, մի մասը հրաժարական է պահանջում, մյուս մասը բնակ չի։ Հակառակը, որ այո, որ համակցությունից այլ տեխնացուներ տեսնում եք օրինակ։ Ինչպես։ Այլ տեխնացուներ քաղաքապետի։ Այնից ձևավորված է այսօր Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի ընտրական օրենսգրքի հիման վրա կայացած ընտրությունների արդյունքում ձևավորված մոդելն է ուսակցական տեղերի պաշտպան, հավաքած ձայների քանակությամբ եւ ինչու՞ եւ համայնքի ղեկավարի լիազորությունը հանրապետական կուսակցության խմբության առաջին համար։ Այն Տարոն Մարգարյանը Ալեն Սիմոնյանի զրկեց մանդատից, դա նշանակում է, որ մտահոգություն ունի, մտավախություն ունի, որ Ալեն Սիմոնյանը հենց որևէ հավակնելով էր հետ գալիս։ Որևէ անձնավորված միտում չի եղել այդ հարցում, եղել է օրենքի տարին հավատարին, օրենքի պահանջների կատարում։ Տարոն Մարգարյանը փոխարեն որ քաղաքապետներ որ լինել, եւ Ալեն Սիմոնյանի փոխարեն որ պատգամավորի
թեկնածուն թե բավականու անդամ է լիներ, օրենքի պահանջը այդպիսին էր եւ վարվելու էին ժամկետների պահպանման առումով միայն այդպես։ Այսինքն դեմս Ալեն Սիմոնյանի դառնալու անձնավորված չի եղել ոչինչ, կրկնում եմ անձնավորված չի եղել, դուք նորից նույն հարցն եք ուղղում։ Ես պարզ ձեզ պատասխանում եմ, անձնավորված չի եղել ոչինչ, եղել է օրենքի տարին պահանջին համապատասխան իրավաչափ գործողություն, որը ոչ թե իրավունք ունես, այլ պարտավոր էր անելու ցանկացած քաղաքապետ, պարտավոր էր դա անելու։ Իսկ ինչ մնում է ձեր հարցադրման ենթատեքստին, եւս մեկ անգամ պատասխանում եմ սպառիչ, որևէ անձնավորված միտում չի եղել։ Կարո Մարկյանը շարունակում է իր հյուրազորությունների իրականացումը օրենքով, Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքով, իրեն վերապահված հյուրազորությունների շրջանակում։ Ինչու էր Երևանի քաղաքապետարանը միլիոնների դրոշներ շարունակ գնել հետ քներ գրել այդ մասին։ Նայել եմ, ինքսել եմ նայել, մամուն, գիտես, այդ բոլոր ծախսերը ներառված են մեր գնման առարկան հստակ նկարագրված է եղել, ապանցիկ բաց, ընտրվել են այդ կազմակերպությունները, որոնք իրականացվում են այդ ծախսերը։ Եվ վերջին օրերի անձրևների հետ կապված դուք երևի նաև համացանցում այդ հրապարակումներին տեսել եք, նույնիսկ ես ավականուն իստում նաև հայտարարությամբ հանդես եկա պատասխանելու։ Առաջիկա ինչպես է։ Շատ լավ հարց եք տալիս, մտահոգիչ մեր քաղաքացիների համար։ Կխնդրեմ կարճ, ես մեկն եմ ձեզ առաջ, Երևանի բնակիչ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այո, բոլորս, նաև ներառյալ ինքս Կամովարյանը, ծեր նման սովորական շարքային քաղաքացի է, ի պաշտոն է ձեր տեղական խնդիրների ծառան։ Բարձրաց, հիմա ձեր հարցի պատասխանը։ Մայրաքաղաքի հեղեղատար անձևընդունիչ համակարգը մոտ 300 կիլոմետր երկարությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության և Վիոլաջուր ընկերության մրցույթի արդյունքում ընտրված Վիոլաջուր ընկերության հետ կնքած վարձակալության կառավարման պայմանագրի համաձայն տրված է սպասարկման Վիոլաջուր ընկերությանը։ Այսինքն, պայմանագրի համաձայն Վիոլաջուր ընկերությունն է այս համակարգի սպասարկման շահագործման ամբողջ պատասխանը։ Միևնույն ժամանակ Վիոլաջուր ընկերության և պետության միջև պայմանագրի լիազորված կողմը եղել է Հայաստանի Հանրապետության էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարության ջրային տնտեսության պետական կոմիտեն, որը վարչատուի անունից հանդես եկող լիազոր մարմին է։ Այսինքն Հայաստանի Հանրապետության անունից Վիոլաջրի վարչակալության պայմանագրի վերահսկման, պայմանագրի կառավարման ամբողջ լիազորությունը պետության անունից տրված է ջրային տնտեսության պետական կոմիտեին։ Սա է իրողությունը իրավական առումով, այսինքն այնպես ինչպես Երևան քաղաքի ջրամատակարարման ցանցը, Երևան քաղաքի գոյուղու համակարգը, այդպես էլ ջրահեռացման անձրևատար համակարգը վարձակալության պայմանագրով 15 տարով սպասարկման է հանձնված Վիոլաջուր ընկերությանը։ Վիոլաջուր ընկերությունը ինքն էր չի թաքցնում, երեկ նայել էր հանդես եկել հայտարարությամբ, որ այո, իր սպասարկման պատասխանատվությանն է այս համակարգը, այսինքն շահագործել, մաքրել, կանոնները պահպանել, մշտապես հետևել, խցանումները բացառել, դուշտուկանքներ լինելու են Վիոլաջուրի նկատմամբ։ Անկեղծ ասած, այս ուղղությամբ իրավասում մարմինը ջրային տնտեսության պետական կոմիտեն։ Հիմա ես նայել եմ Վիոլաջրի հայտարարությունը և այն, ինչ ես այսօր ասացի ձեզ որպես պատասխան, բառացի կրկնված է իր հայտարարության մեջ։ Հիմա իրողությունը, որպես երևանցի, ում են բոլորից էլ հետաքրքրում է, բոլորից էլ ուզում է։ Համակարգը ունի երկու կառուցվածք։ Գերակշիռ Մայսայս 300 կիլոմետրի կառուցվել է խորթային տարիներին նորմատիվներով։ Պարզ հստակ կարող եմ ասել, որ թողունակությունը հաշվի չի առնել քաղաքի հետագա զարգացման հեռանկարով պայմանավորված մակերևույթային ջրերի սպասվող քանակը։ Սա հստակ իրողություն է։ Ինչ ասել է մակերևույթային ջրերի սպասվող քանակը։ Ես երեկ հայտարել եմ ավարտանում, դա ցանկացած մասնագետ կարող է այբենական ճշգրտությամբ կրկնել, նույնը ինչ որ ես։ Ինչքան բարեկարգվում է քաղաքը, այնքան մեծանում են մակերևույթային ջրերի քանակը։
ինչքան բակեր ասվատապատվում են, մայթերը, պուրակները, գրունտային հողային տարածքները ծածկում են ասվատով սալիկով, այնքան անձրևաջրերը դառնում են պոտենցիալ մակերևույթային ջուր, երբ մտնում անձրևատար ցած։ Եղած թողունակությունը, այսօրվա մակարդակը պոտենցիալ և քաղաքաշինական բաները չի տալիս դրա լուծումը։ Երրորդ հանգամանքը, չձանձրացնեմ ձեզ, քաղաքում կան շատ փողոցներ, որոնք չունեն անձրևընդունիչ համակարգ, բայց ասֆալտի ճանապարհի տեխությամբ եւ այն լուծված է այս հարցը։ Ուրեմն այս իրողության մեջ մենք գնացինք մի շատ կարևոր քայլի, հենց քաղաքապետի նախաձեռնությամբ վերջին 5 տարիների ընթացքում մոտ 30 հասցեներում խրոնիկ Լենինգրադյան փողոցից սկսած հիշեք, այդ բոլոր հասցեներում կառուցվեց ժամանակակից թողունակությամբ անձրևընդունիչ համակարգ։ Վերջինը ձկան խանութի մոտ Գրիգոր Լուսավորի ստորգետնյա Թուլենային անցմանն էր, 200 մմ փոխարեն 600 են դրել, որ Պարոնյան բոլոր փողոցի Պրոշամ ջրերը Պրոսպեկտից Մաշտոցի պողոտայից բերի այնտեղ։ Հիմա այնուամենայնիվ նորմայից բարձր հեղեղումների անձրևի դեպքում կան լինելու են այդպիսի դեպքեր։ Նորմատիվային տվյալները մեզ հայտնի են, 23-ին և 26-ից տեղացած անձրևների տվյալները միլիմետրերով մեզ հայտնի են, 20 րոպեում եկել է 1 ամսվա նորմայի 1/3 չափով։ Բնականաբար ցանկացած եվրոպան քաղաքում տեսանելի է մեզ համար, տեսնում ենք, որ լինում են այդպիսի հեղեղումներ ուտակումներ։ Բայց նույնիսկ երկը չի կարող լուծել։ Ոչ, ուզում եմ իսկապես երեք հորդորել եմ, մտածել ստախ, մտածել սառնասիր, որ նորման գերազանցող, այդպիսի ծավալով գերազանցող հեղեղումների տեղումների դեպքում անձևընդունիչ համակարգը չի բավարարելու, սա օբյեկտիվ իրողություն է, բայց քաղաքապետարանը տասնյակ տարիներով այս բեռը առել է իր ուսերին և առաջի անգամ է, որ մենք հայտարում ենք հարգելուներս, այս ամեն ծառայությունները ունեն իրենց պատասխանատուները։ Եթե օրվա երեկոյան ժամերին մութ փողոց եք տեսնում, ուրեմն վթարի պատճառը սնման աղբյուրից էլեկտրականության ընդհատումն է, էլեկտրական ցանցերը պետք է պատասխան տան սրա համար, գազաբաշխից ցանցում արտահոսք է վթարը, Գազպրոմը պետք է գա քաղաքացու հանդեպ հանդես գա հայտարարությամբ, որ դա ես եմ, մատակարարն եմ, իմ մեղքով է։ Վիոլա ջուրը հանդես եկավ արդեն իր հայտարարությամբ և շատ պարկես, շատ արագ, որ այո, դա իր պատասխանատվությունն է, սա է իր ուղղությունը։ Պարոն Արեան, դուք չեք ընդունում Արցախում նաև այս վիճակը տարիների ընթացքում քաղաքի պատճառապատման, քաղաքաշինական նաև սպաների պատճառով է, և Վիոլա ջուրը ինչքան կարող է մաքրել, եթե ի սկզբանե քաղաքաշինական այնպիսի լուծումներ են տրված, որ այդ ջուրը… Ես պատասխանեմ ձեր հարցին։ Ձեր հարցը չի ընդունում հարցը, պատասխանեմ ձեր հարցին։ Քաղաքաշինական տեսանկյունից հիմա ներքաղաքային բոլոր ճանապարհներով անձևընդունիչ համակարգերը կառուցվում են ժամանակակից թողունակության նորմաներով։ Այսօր ես զեկուցեցի որպես պատվիրակված լիազորություն Ասիական բանկի ֆինանսավորմամբ իրականացվող ճանապարհաշինություն Մոնտեմերկոնյան այրուղին։ Այս բոլոր հատվածներում անձևընդունիչ համակարգը կառուցված է ժամանակակից թողունակության։ Մի օբյեկտիվ հանգամանք, որ նախկին նորմատիվային թողունակությունը, այսօրվա իրողությունը չի համընկնում իրողությունը։ Կառուցապատում, ներեցեք, ասֆալտապատելիս… Այո, դուք տեղին հարց եք տալիս, բայց ոչ ասֆալտապատման։ Փողոցների կապիտալ նորոգման ժամանակ հաշվի են առնում բացակա վայրերում վերականգնում են։ Այլ խնդիր է խոշոր քաղաքաշինական կառուցապատումների ժամանակ շատ դեպքերում հաշվի չեն առնվել մոտակա թողունակ համակարգը և սպասվող ակնկալվող շենքի ստավացումը, ինչպես տարիների ընթացքում ուտակված, բայց հիմա արդեն թաղամասային կառուցապատման սխեմաներում, դա և քաղաքաշինական պետական կոմիտեն և Երևանի քաղաքապետը հստակ կարգեր, պարտադիր ջրահեռացման համակարգի նորմատիվ ապահովումը պետք է լինի, կամայական միացումներ գործող համակարգին այս է եղել սխալը։ Ձեր ասած ես հասկացա, ժամանակին թույլ տրված սխալ և այն էլ տասնամյակներով, կներեք, ոչ ես վերջի 20 տարի, 30 տարի, 40 տարի, 50 տարի անընդմեջ, ինչպես… Գիտեք, դուք երբեք մի եղեք այն կարծիքին, որ ես պիտի խոսեմ որպես անսխալական մեկը,
Այո, մենք ունեցել ենք սխալներ, ունեցել ենք թերություններ, դա էլ է եղել մեր թերությունների ցանկում, որ շարունակվել է իներցիոն ձևով կամայական միացումները։ Կամայական ասածս ո՞րն է, գտել են ամենամոտիկ կոլեկտորը, ամենամոտիկ խողովակը և միացրել են շենքերը դրանց։ Հիմա փառք ասում, գոնե արդեն զգացնել է տալիս պրոբլեմը իրեն, որ ես բացառում եք այդ միացումներում, օրինակ կոռուպցիոն ռիսկեր, ինչու դա հարցը չի առնում։ Դա եղել է հենց համակարգի ինժեներական անկատարության պատճառով։ Այստեղ լինեմ օբյեկտիվ, չվատաբանելով իմ հայրերի տարիք ունեցող անձանց որպես շինարարների, բայց դա եղել է համակարգի կոպիտ թերություն։ Դա ով է որոշում, որ խողովակը որին պետք է միացվի, դա քաղաքապետարանը որոշում։ Ոչ, դա հենց շահագործող ընկերության հաստատած սխեման և քաղաքաշինական կառուցապատման ծրագրերը համատեղելու պարագայում։ Ինքը շահագործում է։ Վերահսկողություն չունի քաղաքապետարան այդ գործընթացների նկատմամբ։ Միանշանակ ունի և պահանջատեր է այս հարցում։ Կառուցապատողից էլ, Վիոլա Ջրից էլ, պահանջատիրոջ իրավունքով, որովհետև ես խնդրում եմ ինձ ճիշտ հասկացեք, օբյեկտիվ գնահատական տալու մեջ, շատ անշնորհակալ գործ է անուն դնել և ամեն ինչ բարդել նախորդի վրա։ Նախորդ համակարգի խորթային տարիները այս ինժեներական չսիստեմավորված միացումների թերությունը այսօր ակնբախ է բոլորիս, ակնհայտ է բոլորիս։